մեր այսօրվա լրագրողները մեր իրական քաղհասարակության կարևոր մասն են։ Երբ մենք խոսում ենք քաղաքացիական հասարակության մասին, այսօր մենք պիտի նկատի ունենանք, որ այն արհեստականորեն ստեղծված շերտը, հասարակական կազմակերպությունների եւ այլն, որոնք որ ստեղծվել էին դրսից պատվերի հիման վրա, եւ ի դեպ իրենց մեջ կան մարդիկ, որոնք շատ ազնիվ գործ են անում, արել եւ անում մինչեւ այսօր, ես ամենևին բոլորի մասին չեմ խոսում, ես համակարգի մասին եմ խոսում, որը կոչում են քաղաքացիական հասարակություն։ Այսօր մենք տեսնում ենք, որ իրական քաղհասարակություն է ձևավորվում այսօրվա իրականության, այսպես ասենք, պատվերով, եւ լրագրողները, փաստաբանները ու հոգեւորականները, որքան էլ տարօրինակ չհնչի, այս երեք խմբերը դարձել են այդ իրական քաղհասարակության հիմքը, կրողը, եւ իրենք են, որ լրացնում են իրենցով այն բացը, որը ստեղծվեց այդ բանի փլուզումից հետո, այդ միֆական քաղհասարակության փլուզումից հետո։